Ծննդավայրը Սիրիայի արաբական հանրապետության համանահանգի թոթահյուղ ազգությունն ու քաղաքացիությունը ազգության ապարաբե Սիրիայի արաբական հանրապետության քաղաքացի կրթություն 4-ամյա Գերինկած Սիրիացի վարսկանն է, ով հարցակնվել ու ողնամասը պատմել է սկզբից ինչև վերջ։ Խնճական կոմիտեն հրաապարակել է Սիրիացի վարսկանի հարցակնության տեսագրությունը։ Նախկանին Ադրբեջան գնալը սույն թվականի հոկտեմբերի 18-ից մեկ ամիս առաջ տեղեկացավ, որ Արցախում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կռիվներ են պատերազմը։ Մուհրաբ Մուհամմադ Ալշխերը պատմել է, որ հոկտեմբերի 17-ին առանց խոչընդոտի Սիրիայից 50 հոկանոց խմբով հatterեն Թուրքիայի սահմանը, որտեղից ավտոբուսներով տեղափոխվել են մաշահ համբավորման գլխավոր հրամանատար Աբու Համշա մականունով անձը ինքնաթիռով մեկնել են Թուրքիայի Մեկայլ օտանավակայան, որտեղ նրանց դիմավորել են թուրք զինվորականներ եւ ուղեկցել են դեպի Ադրբեջան թռչող քաղաքացիական ինքնաթիռը հոկտեմբերի 18-ին Արավության Արևածակին ինքնաթիռը վայրեջք կատարեց Ադրբեջանո։ Նշված օտանավակայանում մեծ դիմավորել են Ադրբեջանի զինված ուժերի համազգեստով շուրջ 30-ից ավելի զինվորականներ։ Ըստ էծրել են ավտոմեքենաները եւ տեղափոխել Ադրբեջանի ռազմական օբյեկտներից մեկը։ Մեծ նշված վայրում համազգեստ եւ զենքեր են հատկացրել հatkածված համազգեստը Ադրբեջանի զինված ուժերի համազգեստեր Ադրբեջանցի զինվորականները Վարսկաներին ասել են որ պետք է կրվեն հայերի դեմ այտեղ կային նաև Թուրքիայի բանակի համազգեստով զինվորականներ որոնք մասնակիտացված էին եւ կծված հրետանային միջոցներին ասել է Վարսկանը 3-րդ օրը մենք ընդհանուր 250 հոգով նստել ենք ավտոմեքենաներ եւ մեկնել ենք Աբու Համշային հատկացված տարածք Տերոմ արկային շուրջ 250 սիրիացի արաբ վարձու զինվորներ։ Շեյխ Իբրահիմը մեզ բաժանեց 25 հական խմբերի, ընդհանուր 8 խմբերի։ Յուրախանջուր խմբի մասով նշանակվել է ղեկավար, կոնկրետ իմ ղեկավարի անունը Ռաուադեր։ Վարձկանները կոնկրետ հանձնարարություն են ստացել գնալ ու գravel հայկական գյուղերից մեկը ու բոլորին սփանել։ Շեխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ հանձնարարել էին, որ հայկական յուղում ոչ ոքի կենթանի չթողնենք։ Այդ թվում քաղաքացիական անձանց եւ զինծառայողերին։ Մեզ հանձնարարեցին, որ բոլորին սպանենք։ Երբ մոտեցանք նշված յուղին, երկու կողմից, ձորի վերևի հատվածից հայերը սկսեցին գրակ արցակել մեր ուղությամբ։ Ես ձերքից եւ ոթքից վիրավորվել եմ։ Իմ խմբի անդամներին խնդրեցի, որpիսի օկնեն ինձ, սակայն նրանք հրաժարվեցին ինձ օգնել, թողեցին եւ հեռացան։ Նա հաստատել է, որ ռազմական գործողություններին մասնակցելis խմբավորման անդամները թմբրանյութ եւ հոկեմե դեղեր են օգտագործել։ Աբու Համշան ասում էր, որ ով վախկոտ է կամ սրտից թույլ է, թող հաբեր խմեն։ Դրանք խմելուց հետո մարտ դառնում էր անվախ։ Այդ հաբերից կար եւ խմբի միուս անդամները խմում էին։ Վարսկանը նշել է, որ պատերազմի մասին տեղեկացել եւ մասնակցելու առաջարկը ստացել սեպտեմբերի 5-ին։ Նա նշել է, որ հայերի դեմ ռազմական գործողություններին մասնակցելու համար ֆինանսավորման անդամներին ամսական 2000 դոլար աշխատավարձ են առաջարկել։ Իմ կողմից նշված ահաբեկչական խմբավորումների ֆինանսավորումն իրականացվել է Թուրքիայի հանրապետության կողմից։ Թուրքիայի ֆինանսավորումը մեծ մասով ստացվում է Աբու Համշայի միջոցով, նա էր ղեկավար գումարները։ Նշեմ նաեւ, որ ահաբեկչական խմբավորումերին հատկացվող զենքերը նույնպես հատկացվել են Թ Ալպեկչական խմբավորման անդամը իր երկրի քաղաքացիներին կոչ է արել չգալու ու չմասնակցել հայերի դեմ պատերազմին։ Ես զղջում եմ իմ արածների համար, ես ծուղակն եմ ընկել եւ չեմ ցանկանում որ որևէ մեկը ինձ նման ծուղակում հայտնվի։ Խմբավորման միուս անդամներին էլ Մուհրապ Մուհամադ Արշխերը խորհուրդ է տալիս վերադառնալ հայրենիք։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։